Սիրելի 5-րդ դասարանի աշակերտներ, այսօրվա մեր դասը լինելու է բնական թվերի համեմատումը։ Այսպիսի մի առաջադրանք, եկեք համեմատենք այս երկու թվերը, որոնք գրված են էկրանին, 32165-ը և 3165-ը։ Ինչպես համեմատել այս թվերը։ Առաջին հայացքից թվում է շատ պարզ է եւ իրոք բարդություն չկա, պարզապես պետք է իմանալ մի շարք օրինաչափություններ։ Առաջինը, երկու բնական թվերից ավելի մեծ է այն թիվը, որն ունի ավելի շատ թվանշաններ, եւ ավելի փոքր է այն, որի թվանշանները ավելի քիչ են։ Դե հիմա նայում ենք այս երկու թվերին. 32165 և 3165, այստեղ կա 5 թվանշան, իսկ այստեղ 4, որն է ավելի մեծ, պարզ է, մեծ է 32165-ը, շարունակում ենք։ Հիմա համեմատենք 345-ը եւ 198-ը։ Ինչպես է ստացվում, որ 345-ը ավելի մեծ է։ Նայում ենք, այստեղ միավորների կարգում գրված է 5, միավորների կարգում այստեղ գրված է 8։ Դա դեռ չի խաղում։ Տասնավորների կարգում այստեղ 4, այստեղ 9։ Դա նույնպես դեռ չի խաղում։ Ամենաբարձր կարգը այստեղ հարյուրավորների կարգն է։ 345-ի մեջ հարյուրավորների կարգում գրված է 3, իսկ 198-ի մեջ հարյուրավորների կարգում գրված է 1։ Բնականաբար ավելի մեծ է 345-ը։ Հիմա նայում ենք այստեղ։ Համեմատում ենք 6134-ը և 6219-ը։ Սկզբից նայում ենք հազարավորների կարգը, հազարավորների կարգերում հավասար են, իսկ հարյուրավորների կարգում արդեն այստեղ 1 է, մյուս թվում 2, բնականաբար ավելի մեծ է 6219-ը, սկսում ենք նայել ամենամեծ կարգից, այստեղ ես դիտմամբ սկսեցի նայել փոքր կարգից, այսինքն միավորների կարգից, որ դուք նկատեք, որ դա դեր չի խաղում, կարևոր դերը խաղում են ամենամեծ կարգերում գրված թվերը, դա այն դեպքում, երբ որ թվանշանների քանակները միմյանց հավասար են երկու թվերում են։ Շարունակենք։ Խնդիր կամ վարժություն, ոնց ուզում եք դիտարկեք, 64, տրված թվերում որոշ թվանշաններ փոխարեն դրված են աստղանիշներ, համեմատեք այդ թվերը։ Տեսնում ենք, այստեղ գրված է հնգանիշ թիվ և իսկ այստեղ նույնպես հնգանիշ թիվ է գրված։ Հիմա նայենք, այստեղ ուրեմն հազարավորների կարգում գրված է 2, այստեղ նույնպես 10,000-ավորների կարգում գրված է 2, հավասար են 10,000-ավորների կարգում գրվածները, իսկ այստեղ 1,000-ավորների կարգում գրված է 4, մյուս տեղում 1,000-ավորների կարգում գրված է 8, որն է ավելի մեծ, պարզ է, մեծ է այս թիվը, այսինքն երկրորդ թիվը այում։ Բնենք նայում, բյում տրված է մի թիվը քառանիշ է, մյուսը եռանիշ, այստեղ արդեն որևէ դեր թվանշանները խաղալ չեն կարող, միանշանակ մեծ է քառանիշ թիվը։ Հաջորդը, նայում ենք այստեղ, 11648 է տրված և 11660 ու աստղանիշ։ Մի անգամից նկատում ենք, 10,000-ավորների կարգում հավասար են, 1,000-ավորների կարգում հավասար են, 100-ավորների կարգում հավասար են, իսկ ահա 10-ավորների կարգում առաջի թվում գրված է 4, իսկ երկրորդում գրված է 6, բնականաբար ավելի մեծ է երկրորդ թիվը։ Կրկնում եմ, այստեղ նույնպես թվանշանները հավասար են, բայց 10-ավորների կարգում, քանի որ այս երկրորդ թվում գրված է 6, իսկ առաջինում 4, բնականաբար այն ավելի մեծ է։ Շարունակենք։ Խնդիր համար 65, աստղանիշի փոխարեն գրեք որևէ թվանշան,
որպեսզի ստացված անհավասարությունը ճիշտ լինի։ Գրված է 634 աստղանիշ, այսինքն 6340 ու աստղանիշ, չգիտենք ինչ, իսկ մյուսը 6341 ու դրված է փոքրի նշան, այսինքն 6341-ը ավելի մեծ է։ Միակ դեպքը այստեղ պետք է լինի 0, այսինքն 6340-ն է, որ փոքր է 6341-ից։ Դիտարկում ենք գն։ Գյում ուրեմն այստեղ գրված է քանի նշանով 5 միլիոն աստղանիշ 12365, իսկ այստեղ գրված է 5 միլիոն 1 աստղանիշի փոխարեն ոչինչ չկա դրված։ Հիմա պետք է այնպեսի թվեր դնենք աստղանիշի փոխարեն, որ երկրորդ թիվը լինի մեծ։ Ուրեմն դա հաջորդ 100 հազարավորների կարգն է, ուրեմն պետք է այստեղ լինի ավելի փոքր առաջի թվում, քան երկրորդում։ Այդպես էլ վարվել ենք, դրել ենք 1, իսկ մյուս տեղում 2, այստեղ բազմաթիվ դեպքեր կարող են լինել, 3 այստեղ 4, 2 այստեղ 3, բազմաթիվ, դե ասում է ինչ-որ 1-ը, մնացածները փորձեք կատարել ինքնուրույն, շարունակենք։ Որն է ամենամեծ և որն է ամենափոքր քառանիշ թիվը, որը կարելի է գրել 0, 2, 4, 6 թվանշանների միջոցով, յուրաքանչյուրն օգտագործելով 1 անգամ։ Ամենամեծը, մեծից փոքր դասավորում ենք այս թվերը, թվանշանները 6420, իսկ ամենափոքրը փոքրից մեծ, բայց այնպես, որ 0 չենք կարող սկզբում դնել, ուրեմն դնում ենք 2046, այսինքն ամենափոքրը կլինի 2046-ը։ Շարունակենք։ Աճման կարգով գրեք բոլոր այն եռանիշ թվերը, որոնց գրառման մեջ օգտագործվում են 4 և 9 թվանշանները, եթե յուրաքանչյուր թիվը գրառման մեջ կարելի է կրկնել տրված թվանշանները։ Աճման կարգով 444, 449, 494, 4-ով արդեն հարյուրավորների կարգում 4 էլ չենք կարող գրել, 944, 949, 994 և ամենամեծը 999։ Այսքանը սիրելի աշակերտներ, շարունակենք։